Գիտեք ինչ, արդեն կարելի ասել, որ ավանդական է դարձել հանդիպումը վարչապետի եւ խմբակցության։ Քննարկվեց 2019 թվականի տեղ ունեցածը, քննարկեցինք 2020 թվականի մեր տեսլականը, հարցեր հղեցինք վարչապետին, վարչապետից պատասխաններ ստացանք եւ ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ մշտապես նման հանդիպումներ եղել են եւ լինելու են, եւ որովիցե արտարոց բան կամ որովիցե ինչ որ ենթատեքստ այս ամենի մեջ ոչ հիմա, ոչ ապագայում դնել այլևս պետք չէ։ Պարոն Սմենյանը, առանցքային հարցը ո՞րն է։ Գիտեք ինչ, խոսքը վերաբերում է հիմնականում 2019 թվականին տեղի ունեցած իրադարձություններին, արված աշխատանքին, այն մարտահրավերին, որ 2020 թվականին կա, նպատակ է դրվում այն ամենը, ինչ որ ինչ արդյունքներ գրանցվել են 2019 թվականին, 2020 թվականին կրկնապատկել, առաջ գնալ եւ այլ ավելի շատ աշխատանք եւ գործառնալ։ Սա է հիմնականը։ Պարոն Սմենյան, ներողություն փոխում, այսօրին արդեն երկու օր է քննարկվում է Գազիկինի հնարավոր թանկացման հարցը, այդ մասով քննարկում վարչապետի հետ եղել է թե ոչ։ Կարող եմ ասել, որ կա նույն ինֆորմացիան, որը որ դուք գիտեք, որը որ Մեր Գրիգորյանը փող վարչապետ ասաց, որ տվյալ պահին նման տեղեկություն չկա եւ բանակցություններ են ընդունել։ Վարչապետը գոհ էր, ինչպես գնահատեց աշխատանքները։ Կարող եմ ասել, որ խորհրդարանի աշխատանքից վարչապետը գոհ է, նման կոնկրետ քննարկում չեղավ բնական է, բայց գոհ է, բայց այն հասկանում եմ, ինչ նկատի ունեք, երևի ենթադրում եմ այն, չա, հա, այդ խոսակցությունը, սին խոսակցություններ են, նման խոսակցություն։ Պարոն Սիմոնյանը պետական հեղաշրջման փորձին անդրադարձակ, թե ոչ։ Չէ, անկեղծ ասած չենք, որովհետև նման հարց չհնչեց, իսկ խոսքը գնում էր հիմնականում 19 թվականի հետ կապված եւ ապագա անելիքների հետ։ Դուք ինչպես եք այդ տեղեկություններին վերաբերվում, որ Արթուր Վանեցյանը հակակարգչություն է իրականացրել Նիկոլ Փաշինյանի կնոջ եւ դստեր նկատմամբ, հավատո՞ւմ եք։ Ես չեմ վերաբերվում դրան որևիցե կերպ, ես չեմ վերաբերվում, չեմ, իմ օրակարգում նման հարց չկա եւ դա ինձ չի հետաքրքրում։ Անկեղծացած եւ ներողություն եմ խնդրում եւ կարծում եմ նման հարցեր օրակարգ բերելը այն պարզ պատճառով է, որ այսօր որևիցե մեծ հիմնական խնդիր, որը որ կարող է մեր քաղաքացիներին մանանի վերջացնեմ, հա, ուրիշ, ուզում եմ ասեմ, ուրիշ թեմա չկա։ Դուք սպասում եք, որ այնպիսի տեղեկություն կհրապարակվի կամ հավատալի էր Արթուր Վանեցյանից, որ նա Միքայել Մինասյանի հետ կհամագործակցի, որպեսզի պետական հեղաշրջում իրականացնի։ Չեմ ուզում պատասխանեմ այդ հարցին։ Չեմ ուզում, չեմ ուզում, ինձնով ուշտամ այդ թեմաները, չեմ լսում, ինչ եք ասում։ Ասում եմ, մի կողմից ձեր թիմն է, մյուս կողմից ձեր ընկերը, չէ՞։ Իմ թիմը Հայաստանի Հանրապետությունն է, իմ թիմը իմ քաղաքացիական պայմանագիրն է։ Մենք, ես կարծում եմ, մենք դրա մասին խոսելենք, Նարեկ ջան, անձամբ ձեր հետ երևի մի 10 անգամ, եթե դուք շարունակեք 2020 թվականին այդ հարցը եւս 20 անգամ տալ, նույն պատասխանն է լինել։ Ես այլ հարց եմ։ Սիմոնյան, համանահդրական բարեփոխումների հետ կապված ինչ կասեք, այդ հարցը քննարկվել է, օրինակ նման հարց չի քննարկվել, կարծում եմ փոփոխություններ, որոնք կվերաբերեն համանդրությանը, հնարավոր է լինեն, բայց այս պահի դրությամբ կտրուկ ինչ որ փոփոխությունների մասին խոսք չի գնացել։ Հաստաշրջանի հետ կապված ինչ որ հանձնարարականներ ստացաք։ Հանձնարարական բան չկա, պատգամավորները ազատ են իրենց աշխատանքի մեջ, թիմային աշխատանքի, այսպես ասած, կոռեկցիաներ եղան, ոնց պետք է աշխատենք, փոխհարաբերություն, կառավարություն եւ ազգային ժողով աշխատանքը ինչպես պետք է ապագայում տեղ ունենա, բայց գիտեք ինչ, տենց քանի որ կա ընդհանուր գաղափարախոսություն, կա ընդհանուր թիմային մտածելակերպ, նման բաների կարիք չի լինի։ Իսկ նոր նստաշրջանի համար ինչ որ օրինագծեր կան, որոնք որ առածքային է կարևոր են, այսինքն առաջին նստաշրջանը։ Հիմա այդ մասին չեմ կարող խոսել, որտեղ որ խոսեմ, իմ մի քանի նախագծի մասին եմ խոսել, դա արդարացի չի դարձում։ Պարոն Սիմոնյան, կներեք, իսկ իրավապանները պետք է ուսումնասիրեն, արձագանքեն այդ հրապարակումը, թե ոչ պետական հեղաշրջման, որ պետական հեղաշրջման փորձ է նախաձեռնել։ Ծանոթ չեմ հրապարակմանը, բայց յուրաքանչյուր նմանատիպ հայտարարություն բնական է առիթ է հանդիսանում համ հետազոտման, համ քրեական գործառույթ։ Պարոն Վանեցյանը քարոշչություն է իրականացնում վարչապետի ընտանիքի դեմ, դա իրավապանները պետք է զբաղվեն։ Չեմ կարող ասել, քարոշչության հետ կապված ինչի պետք է իրավապահները զբաղվեն։ Ես կարծում եմ, որ մեր արդյունքը
Գիտեք չէ, կեսը չեմ լսում ձեր ասածը, որտեղ ըստ հրապարակման զպարտություն զպարտության պարագայում կարծում եմ անձը դիմում է քաղաքացիական դատարան եւ հայց է ներկայացնում։